Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկին Անա Հակոբյանն իր Facebook-յան էջում լուսանկարներ է հրապարակել, որում նա զբոսնում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ եւ տարբեր ուտեստներ համտեսում։ Լուսանկարներից երևում է, որ նրանք կարկանդակ եւ եգիպտացորեն են ուտում դրսում, սրճարանում են այնուհետև սուպերմարկետում։ Ժողովուրդ ջան, մենք ոչ միայն զբոսնում ենք մեր տարբեր քաղաքներում, այլև կարկանդակ ու եգիպտացորեն ենք վայելում։ Խանութներից առևտուր ենք անում, սրճարաններում ենք լինում եւ այլն եւ այլն։ Պարզապես միշտ չէ, որ դուք մեզ նկատում եք, գրել է Աննա Հակոբյանը։